Ժողովուրդ պրիվետ, ձեզ հետ ես եմ Զապը ու ոնց տենում եք իմ կողը, այստե մեր բենչոնը, միխ... Բենչո ինչ այդ էտ կատարվում, բենչո, մենք առաջի անգամ ենք հյուրեք եք ես, տենց կեզ մի պայ է, վյոտքի. Ապուշի մեկն է, տենց ուշադրություն մի դարձրեք։ Այսօ ժորդ ես որոշել եմ բենչոյին տամ մի քանի հարցեր, մի քանի հարցերը ձեր կողմից են ուղված ինձ ու մի քանի հարցերը ահավոր շատ եք ինձ տալի, այսինքն մնաց նու լուբոյ հարցերը ձեր կողմից այս, ձեզ է հետաքրիր, բայց են ամենաշատ տրվող հարցերը ես իմ սրտից ուզում եմ ես բենչոյին տամ, որ պարզենք դա տենց ա, թե դա տենց չի, մի խոսքով ուրեմն ամենատրվող հարցը ժողովուրդ, թե ես քանի տարեկան եմ, հիմա բենչոն կպատասխանի, արդյոք ես 19 տարեկան եմ, թե ոչ, բենչո, զանգում եմ վեկալապեր։ Բեն։ Բեն, հլ լսի, ես 19 տարեկան եմ։ No. Այսինքն no. Ես 19... No. Մի րոպե, ես 19 տարեկան չեմ։ Բենչո, ես 19 տարեկան եմ։ No. 14 եմ, բեն, հլլսի, ես 14 տարեկան եմ, Yes. Որես ինչ էր պարձում ես աննասուն, որես ի լրիվ խաղոկերը հայր, բալի տարեց արա այսքան առած դրացս արա, արա մի մի ատ նոյով արա սաղ փուրը տվեց ինձ է հայր, սես բանի լավ, երկրորդ հարցը հայր, Yes. Ապրես, երկրորդ հարցը, բեն, հելելսի, ես կլնի մի հատ ստրիմ, որ չներվայնանամ, առանց ներվայն խաղամ PUBG Mobile, կլնի տեն ստրիմ, բեն, կլնի տեն ստրիմ, որ ես չներվայնանամ, որը դզեց, արա Վալերիան կեքը սարա ստանեմ հետ տամ ապտեկ, արա այդ ցավը տանեմ, այդ կը Վալերիան կա ուրեմն, պահում ասենք, եթե չեմ ներվայնանում, ճորի տապ, ուրեմն, բենչո, հելելսի, ամենայն, որ ուզածս հարցն եմ տալի, կգա մի օր, որ ես այն յութուբերներին մեկ վսը մեկ ում կրվել եմ, ես իրանց աբառոտ կրեմ, կլնի տենց որ, թե չէ, բեն, արա սուս մնա, Արա սուզ մնա քո հետ։ Բեն, հլլսի, ամենակարևոր հարցերից, որ ինձ իրոք պետք է իմանամ, ես կհասնեմ միջև տարվա վերջ 50,000 բաժնորդ, թե չէ։ No. Բեն, չո հլը վեկալ ներվայնացած եմ, էսիշ վատա սկսվես օրը պրոստը։ Բեն, հլլսի, մի օր ես ֆան հանդիպում կանեմ, թե չէ։ Բեն, ես ֆան հանդիպում կանեմ։ Դեպիլա չէ ասկանվ, բեն, ես ֆան հանդիպում կանեմ, Yes. Իսկ ես տարվա վերջ, հա, բեն, ես տարվա վերջ, ես ֆան հանդիպում կանեմ Երևանում, բեն ջան, ես ես տարվա վերջ Երևանում ֆան հանդիպում կանեմ, արա հորս արև, արա բեն, ես ես տարվա վերջ ֆան հանդիպում կանեմ Երևանում, ռխպնված արա, արա ասում եմ բեն, ես ես տարվա վերջ ֆան հանդիպում կանեմ Երևանում, բեն, ես ես տարվա վերջ ֆան հանդիպում կանեմ, No. Ե ժորջ ջան, սպասեք ախպեր, դե կարող միս տարվա վերջ ասեն գործես դզվի կամ ֆան հանդիպում անեմ, ի՞նչ անեմ, Էն, դա իրա խնդանն է գալի, բեն, հելելսի, ես ես իմ կյանքում միջև մահս կամուսնանամ ինչ-որ աղջկա հետ, բեն, ես կամուսնանամ միջև մեռնելս ինչ-որ աղջկա հետ, բեն, ես կամուսնանամ միջև մահս, Բենչո ջան, Սիրուն ջան, աղբեր ջան, ես միջև մահս կամուսնանամ, Yes. Ոյ դզեց, բեն, իզ ես ընկերուհի ունեմ հիմա, No. Ճիշտ ասում հորը սրև, իսկ, Yes. Իսկ իշվոր մեկը կա, որ ինձ սիրում ա բեն հիմա, հենց հիմա, No. Չկա, սիրված չեմ ա, ճոգը, հելե լսի, իսկ իմ բաժնորդները գոնե ինձ սիրում են, բեն, իմ բաժնորդները ինձ սիրում են գոնե, Բենո, իմ բաժնորդներին սիրում են, արա բեն ջան, իմ բաժնորդներին սիրում են, արա գոնե կա մեզ աշխարհում մեկ, որին սիրում է, արա բեն, իմ բաժնորդներին սիրում են, No. Բենո, հելե լսի, արա, հետ էդ նորմալ խոսում ենք, բեն, բեն, հելե լսի, ես աշխարհում կա ինչ-որ մեկը, որին սիրում է, Բեն ախպեր, ես աշխարում կա ինչ-որ մեկը, որ ինձ սիրում ա։ Yes. Դու ես?
Բեն, դու ես ինձ սիրում։ Yeah. Ուի մեր ջանին, որ ես գիտեմ, է ում եմ աս, բա ու չով տանեմ։ Չմերեմ ջանիդ։ Yes. Օրը լսում ալես, իսի գա։ Օրա, լես սպասի, ես քո մասին գիտես ինչեր եմ ասը։ Էդ ճիշտ է, որ դու Darknet-ի աշխատողն ես, այ լիրբ։ Դու Darknet-ի աշխատողն ես։ Բեն, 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 էդ ճիշտ է, որ դու Darknet-ի աշխատողն ես։ Բեն, էդ ճիշտ է, որ դու Darknet-ի աշխատողն ես։ Արա միչև վերջ լսի նոր խնդ, ասում եմ, էդ ճիշտ է, որ դու Darknet-ի աշխատողն ես։ Հի, արա ասպե ինձ հասա հասկանանք, արա։ Հի։ Ինչ են նայ խփնված։ Բեն, հելը լսի, քանի որ ես բանակից ազատված եմ 3 տարով, հիմա մյուս տարի ինձ բանակ կտանեն։ Բեն, ինձ բանակ տանելու են, բեն։ Բեն, ես բանակ գնալու եմ։ Yes. Բաժանորդագրվեք, այս ալիքին, այս վիդեոյի տակ հասնենք 5000 լայք։ Բեն։ Բեն, PUBG Mobile-ը լավ խաղա։ Բեն, PUBG Mobile-ը լավ խաղա։ Yes. Free Fire-ը իշությունա։ Բեն, Free Fire-ը իշությունա։ Բեն, Free Fire-ը իշությունա։ No. Այսինքն լավն է։ Այսինքն լավն է Free Fire-ը։ Yes. Համ PUBG-ն է լավը Բենի համար, համ Free Fire-ը։ Բեն, հելը լսի, դու PUBG Mobile խաղում ես։ Բեն, դու PUBG Mobile խաղում ես այ կռիս։ Yes. Հլա այ դի տաս այ տուֆտա։ No. Արա լոբ կեց երդվում եմ արա։ Բեն, PUBG Mobile-ի ID-ն կտաս ինձ։ Բեն, PUBG Mobile-ի ID-ն կտաս ինձ։ Yes. Ես անգամ ասում ա, դե ասա։ 61 343 564 312, ես բենի ID-ն ա, այսինքն իմ։ Բեն։ Բեն, դու կնիկ ունես։ Բեն, դու կնիկ ունես։ No. Իսկ կուզեիր ունենայիր։ Բեն, դու կուզեիր ունենայիր կնիկ։ Yes. Բեն, հեջ եղել ա կյանքումդ ինչ որ հայ հայտնի յութուբերի գնաս վատ կոմենտներ գրես։ Բեն, հելը դու ինձ ուշադիր լսի, եղել ա հեջ ինչ որ մեկին վատ կոմենտներ գրես։ No. Օ, իսկ հիմա ակուր ապրած տղա ես, մալադես։ No. Հա, դու վթա ես։ Yes. Ասում ա ես, արա տաղմ քեզ անասուն։ Բեն։ Բեն, մի հարցել եմ բաժնորդների հետ կապված, տալի քեզից սպասում եմ անկեղծ պատասխան, նենց որ ինձ չքաշես։ Բաժնորդները հանուն PUBG Mobile են իմ ստրիմները նայում։ Բեն, իմ բաժնորդները հանուն PUBG Mobile են իմ ստրիմները նայում։ No. Հա գոնե հանուն դրա աղբեր, չեք սիրում, չեք սիրում, գոնե մի լավ բան ասեց հորս արև։ No. Ինչ է այնո։ No. Ապեր ինչ է նո։ Yes. Ինչ է ես։ Yes. Ինչ է ես։ Yes. Հա ինչ է ես։ Բեն, դու լավ տղա ես։ Բեն, դու լավ տղա ես։ No. Ջոք ենք ապել, մենք տենցը գիտենք։ No. Լավ լեզվիտ ես տալի։ Դու թերթդ կարդա։ Թերթդ։ Թերթդ վեկալաս։ Ժորդ, եթե հավանեցիք այս վիդեոն, կխնդրեմ իշնեք լայքերը դնեք, միանաք անպայման ալիքին, քանի որ ալիքը նայում են 52%-ը առանց բաժնորդագրված, այն 48%-ը բաժնորդագրված, նենց որ նենց ենք անում, այդ ցուցանիշը ավելի բարձրանա, այսինքն իշնում բաժնորդագրվում ենք, այդ կարմիր կնոպկեն սարկում ենք, մոխրագույն աղբեր ջան, ու ձեր լայքը դնում եք, ձեզ հետ ես այս զապը և բենչոն, բենչո, խուժան նկարներ էտ նա, իանասում։